Համայն կապետանում ասացին, որ ուրիշ տարածք տեղափոխելու հնարավորություն կա, դուք ունեք։ Ոչ, իմ բան չեմ ուզում անեմ, արդեն քանդել եք։ Քանդել եք, բա ի՞նչ եք, այդ գուցե տաղավարը տանեք այն տարածք, որը որ մուտքի մոտ է, որը որ առաջարկվում է։ Նայեք, իմ պայքարս արդարա եղե։ Ահա։ Ես ոչ մի բան չեմ արել։ Ձեզ հասկանում ենք, հիմա ունեք վարկ, ունեք նաև վարչական տուժա ձեր վրա դրված, այդ գումարները ի վերջո որպեսի կարողանաք վճարել, չեք պատրաստվում տեղափոխել տաղավարը այլ տեղ։ Մտադրություն չունեք դնել դա մուտքի մոտ այլ հատվածում։ Ծովինար։ Ես խորհուրդ չեմ տալիս, հարցնում եմ ձեզ, այսինքն դուք քանդում եք եւ վերջ, թե մտադրիք շարունակել ինչ-որ ձևով պայքարել, ինչ-որ մի այլ տարբերակ գտնել։ Ո՞նց։ Ձեր իրավունքները պաշտպանելու համար, որպեսզի նաեւ այդ վարկը կարողանաք վճարել։ Հիմա որոշումը ձեր ո՞րն է, Ծովինար, համակերպվել այդ մտքի հետ, որ քանդում ենք եւ վերջ։